Աստծո ժողովուրդ ջան, փառավորվի մեր Աստծո անունը, ինքը արժանի է փառքերի, սիրելի Աստծո ժողովուրդ ջան։ Եվ մենք տեսնում ենք Տիրոջ խոսքը ուր էր ուղում ինձ ու քեզ, ժողովուրդ ջան, ուղում է դեպի հավատքի ամուր պահելու համար։ Այսօր շատ կարևոր է, որ Աստված ինձ ու քեզանից ուզում է օգնի, որ մենք մեր մեջի եղած հավատքը ամուր պահենք, ժողովուրդ ջան։ Այսօր մենք տեսնում ենք ամեն մեկիս հավատքը տարբեր աստիճան ունի, տարբեր, ոնց ասեմ, քայլեր ունի, աճում ունի։ Մի ամեն մեկս տարբեր ձևի մեր հավատքի կյանքի մեջ աճել ենք, ժողովուրդ ջան։ Եվ այսօր մենք տեսնում ենք Աստված ինչու որ այս ամեն բանի կյանքի մեր ընթացքի մեջ մեզ ուզում է ամուր պահի հավատքի մեջ։ Սա ամենակարևոր հարցն է, որ Աստված ինձ ու քեզ ուզում է պահի հավատքի մեջ, ժողովուրդ ջան։ Մենք այսօր բոլորս անցնում ենք ճանապարհներ, չէ՞։ Եթե դու այսօր մի տարի ես նոր հավատքի մեջ ես, 2 տարի ես, չէ՞, դու ունես դեռ շատ բաներ սովորելու, ժողովուրդ ջան։ Հիմա իմս արդեն հեսա շուտով կենի 30 տարի, 97 թվին ենք ապաշխարել, չէ՞։ Մենք տեսնում ենք, այո, մենք այսօր ունենք դարշը, ունենք Աստծուց սովորելու։ Ինչ որ Աստված հիմա սովորացրել է ինձ ու քեզ, չէ՞, մեր եղած տարիքի չափով, ժողովուրդ ջան։ Եվ հիմա դալշը մեզ Աստված էլի պիտի սովորացնի, արդեն պիտի կրտնի ինձ ու քեզ, արդեն մեզ տալում է ոչ թե կաթ պիտի տա ինձ ու քեզ, արդեն տալում է 4 կերագուր, չէ՞։ Մարդը որ նոր է գալում, Աստված դեռ կաթով սնում է այդ տվյալ հոգուն, դեռ մանուկ ենք եղել, կաթով ենք սնվում։ Բայց երբ որ արդեն մեծանում ենք, մեզ արդեն Տերը տալում է արդեն կերագուրներ, որը հավատքի կերագուրն է, որ մենք արդեն սկսում ենք Աստծո վրա հավատք ունենանք, ժողովուրդ ջան։ Եվ մենք տեսնում ենք այսօր բոլորս պատերազմի մեջ ենք, չէ՞, մենք այն անգամ խոսացինք, այսօր կարա սաղ պատերազմները կանգնի, դատարեն, բայց մեր պատերազմը երբեք չի դատարում, լավ իմացեք։ Այսօր դամար քրիստոնյա մարդը, հավատքի մարդը ինքը պիտի միշտ արտուն կենա, ինքը պիտի միշտ հավասկանա եւ հավատա, որ իր մեջի պատերազմը երբեք չի կայնելու։ Երբ որ կկանգնի, երբ որ Տերը մեր հոգին վերցնա երկրի տանի։ Այդ վաղ դες մարմին էլ պատերազմ չունենա, ժողովուրդ ջան։ Պատերազմը, քանի որ հոգին մարմնի մեջ է, պատերազմը մեր հոգու դեմ է։ Ինչու որ նա գիտա, որ մեր մեջի հոգին հավիտենական է։ Ինչու որ այսօր շատ մարդիկ մահի ժամանակ վախենում են մահանան։ Բախես վախենում, չես ենք մահանալուց։ Որտեվ շատ հոգիներ, որոնք չեն ապաշխարում, այս մարդիկ վախենում են, որտեվ հոգին վախենում է, եթե դուրս եկավ այդ պայն եկը չապաշխարես, ինքը գնալը ուղիղ դժոխք, ժողովուրդ ջան։ Այն մարմինը ինչ կա, մարմինը հողին է, հողին դազնի, չէ՞։ Որ մարմինը չի ցավը քաշելու, այսա հոգին է քաշում, ժողովուրդ ջան։ Մենք այսօր մի բան ենք հասկանում, այսօր այս ամեն ցավը, որ այսօր մենք քաշում ենք, սա հոգին է մեր ներսի քաշում։ Քանի հոգին մարդու մեջն է, դաժե մի հատ ասեղը որ ծագվում է մեր մատը, մենք տեսնում ենք ինչ ցավում է։ Հիմա դրա համար, որպեսզի մենք տեսնում ենք, որ մեր մեջի հավատքը այսօր Տեր ուզում է կառուցի, ամուր այդ հավատքը ունենած քո կյանքի մեջ, ժողովուրդ ջան։ Կարող շատ անգամ մենք ուզում ենք շատ մեծ բաներ ունենանք հավատքի կյանքի մեջ, չեսենք, ավելի միջև լեռները տեղափոխելու, բայց հələ Տերը տեսնում է, որ այսօր մենք ունենք դեռ շատ աճելու տեղ, շատ տեղ ունենք աճելու եւ սովորելու Աստծո, ժողովուրդ ջան։ Դա համար Տերը բոլորս էլ օրհնի, սիրելի Աստծո ժողովուրդ ջան, մենք այսօր անցնում ենք մի ճանապարհ, այսօր ամեն մեկս անցնում ենք մի վիճակ, չէ՞, այսօր ամբողջ հավատքի մարդիկ, որ նոր են գալում Տիրոջը, եւ շատ անգամ որ մենք նորահոգիներ, ասում ենք, մենք էլ ենք եղել նորահոգիներ, ինչու՞ որտեվ նոր ենք եկել Տիրոջը, շատ անգամ մենք շատ բաներ չենք իմանում, ժողովուրդ ջան։ Շատ բան մեզ համար անհասկանալի է եղել հավատքի կյանքը։ Բայց երբ որ Տերը մեզ սկսել է կամածից աճեցնել եւ մենք ուզել ենք Իրանից սովորենք, Աստծուց սովորենք իր կամքը, որը բարի է եւ սուրբ է, ժողովուրդ ջան։ Շատ անգամ մենք ընկնում ենք, Տերը նոյցանում է։ Շատ անգամ սխալվում ենք, Տերը ցույց է տալում, որ դու ուղղվես, շտկվես, ժողովուրդ ջան։ Ոչ թե մարդը նույն է իր սխալի հետևից, այ մարդ երբ որ ընկնում է, Տերը դիցանում է,
Տեր ուզում է, որ այս տվյալ մարդը ով ուզում է լինի, չէ՞։ Երբ որ մենք ընդունում ենք Տիրոջը, Տերը մեզ սովորացնում է, որ ըդից քեզ ես հանել եմ։ Ես ըդեղ քեզ ազատել եմ, ժողովուրդ ջան։ Նա արդեն մեզ ազատել է խավարի ձեռքից։ Միշկան եք ու մեջի հավատքը թույլ եղնի, չէ՞։ Դեր են կայուն հավատքը չունենաս, դա չի նշանակում, որ Աստված քեզ այդ խավարից չի ազատել։ Աստված ազատել է այդ խավարից քեզ։ Այն օրվան ազատ, երբ որ դու ընդունել ես Տիրոջը որպես Տեր ու Փրկիչ։ Ամեն մեկը տարբեր տարիքին, տարբեր թվերին ապաշխարել ենք, դարձի ենք եկել Աստծուն։ Երբ որ Աստված մեզ հանել է դրա ճիրաղներից, ժողովուրդ ջան, երբ որ հանում այդ խավարի ձեռքից, քեզ բերում է դեպի իր լույսո իշխանության մեջ։ Եվ նա քո 4 բոլոր իր պահապաններն է դնում։ Այսօր մենք բոլոր մարդիկ, որ հավատքի մարդիկ ընդունել ենք Տիրոջը, մենք այսօր ինչ ենք տեսնում մեր հավատքի կյանքի մեջ, որ Աստված մեզ պահապաներ ա դրել, ժողովուրդ ջան։ Այսօր գիտես, իշքան փորձանքներից Աստված մեզ պահում։ Մեզի ամեն մեկից Տերը պահել է։ Այո, մենք հոգևոր դաշտը չենք տեսնում, ժողովուրդ ջան։ Դա մենակ հավատքդ կրա տեսնի, որ հավատում ես, որ Աստված քեզ պահում է։ Իսկ այն դաշտը, որ հոգևոր աշխարհի մեջ, եթե Տերը չբացի մեզ ցույց չտա հոգևոր աշխարհը, չէ, մենք ոչ մի բան չենք տեսնում հիմա։ Հիմա այսօր ամեն մեկը, չէ, հիմա մենք Աստծո խոսք ենք խոսում, դուք լսում եք։ Հիմա այն ինչ պատերազմ որ ետում է, մենք գիտենք, որ այսօր չարը ամբողջ իր նպատակը, որ մարդուն խանգարի, Աստծո խոսք չլսի։ Նա ո՞նց է խանգարում։ Նա մտքի պատերազմ է բերում, ժողովուրդ ջան։ Այլ այդպես ճաշը կարա վառավել հասի, կամ էսի ինչ չեղավ, չէ։ Ալմա պարագա, որ մենք տեսնում ենք, երբ որ Աստծո խոսքը ետում է, մենք լսում ենք, չէ, կամ մի հատ հեռախոսի զանգ է գալու։ Ինչու՞ որ մենք շատ անգամ մարդկանց զգուշացնում ենք, որ եթե մտնում եք պաշտամունքի, ձեր հեռախոսները կամ անջատեք, կամ էլ բես զվուկ դրեք, որ ձեզի չխանգարի, ժողովուրդ ջան։ Որտեղ մենք այսօր շատ անգամ տեսնում ենք, մի պահ եղավ, որ անհավատ նոր եկել էր նստել էր պաշտամունքի, դե նոր նստել էր պաշտամունքին, ժողովուրդ ջան։ Հեռախոսին զանգ եկավ, ելավ դուրս գնաց։ Հիմա եղբայրս մայ Արմենջան, հələ մի հատ ելի տեսելի, կարող ասենք, վերջը, այդ մարդ ելավ դուրս, ամաչում է ներս կա նույնս։ Որտեղ մարդը նոր նստել էր պաշտամունքին, ժողովուրդ ջան։ Մենք էլ չպատկացի, որ ասենք, որ հեռախոսը անջատի, ժողովուրդ ջան։ Ինչու՞ համար այսօր մենք մարդկանց զգուշացնում ենք, ես հիշում եմ, չերեպավես որ եղավ, այնտեղ որ աղոթքատուն սարկվավ ժամանակավորը։ Եվ դռան վրա գրաված էլի ասենք, որ ներս մտնելուց հեռախոսները անջատեք։ Չլսելը մեղք կա, не послушай это грех։ Այսինքն, երբ որ դու չես լսում, ոնց որ ասա, որ դա մեղք էլի, որ եթե դու չես լսում, չես հնազանդում։ Այսինքն, մենք տեսնում ենք, որ սա մեր օգտի համար են, ժողովուրդ ջան։ Եվ ես ելա դուրս տենա մի քիչ շրջը տեսավ եկավ մոդիկ, ասում այ Արմեն ջան, դու չես պատկերացնում, ես շատ չեմ իմանում ով զանգեց ինձի։ Ելա դուրս այդ մարդը չեմ իմանում ով է զանգի, ասում այլ ամաչում եմ ներս կա, ժողովուրդ ջան։ Այս մարդը չեմ իմանում թե ով է զանգողը, բայց մենք գիտենք, որ կա մեկը, որ նա ուզում է մարդուն միշտ խանգարի։ Հնարավոր այսօր դու քո պաշտամունքի տեղ նստած ելնես, Աստծո խոսք հիմա լսում ես կամ չէ, մեկ է տենում ես մտքեր մի հատ ուրիշ բան ա գալու։ Քեզ ուզում է խանգարի։ Կարող է գազը չես անջատել, կարող է ջուրը մնացել է, չէ։ Այսօր մենք տեսնում ենք ժողովուրդ ջան, այս ամեն պատերազմը բոլորիս կյանքի մեջ կա։ Եվ մենք ամեն մեկս մեր կյանքի մեջ սովորում ենք Աստծուն հավատարիմ մնալու, ժողովուրդ ջան։ Սա մի հավատքը, մի կյանք է, սա աշխարհի կյանքը չի հավատքը, ժողովուրդ ջան։ Աշխարհի կյանքի մեջ ոնց ուզում ես ապրի, մեղքը վայելում ապրում ենք, ժողովուրդ ջան։ Այնտեղ մտածելու բան չկար։ Մեղքեր գործում ենք, ապրում ենք եւ սիրում ենք մեղքը, ժողովուրդ ջան։ Որտեղ մենք դրա ծառան ենք։ Այ որ դու գալու ես հավատքի, Աստված շատ բաներ իմ ու քո մեջ պիտի փոխի։ Մեր ներսը պիտի փոխվի, ժողովուրդ ջան։ Աստված ուզում է իմ ու քո մեջ մաքրություն բերա, սրբություն բերա։ Այդպես ու մի անգամից չի կատարվում մեր կյանքի մեջ, չէ՞։ Տերը մեզ ճանապարհ անցկացում։ Տեղեր կա, որ մեր ներսը պիտի խոնարհեցնա։ Մեկը տեսնում ես քո ներսը չի խոնարհվում։ Քո ներսը չի ուզում կոտրվել։
Աստված մի ուրիշ միջոց է բերում մեր կյանքի մեջ, որ նույնիսկ ուզում է մեր հետ աշխատանք է տանում, որպեսզի մենք խոնարհվենք իր առջև, ժողովուրդ ջան։ Եվ դա համար ինչու համար Աստված ասում է, այն որ դու հավատք ունես, հավատքը շատ կարևոր բան է, ժողովուրդ ջան։ Այն անգամ խոսացինք, այնքան շատ կարևոր է, եւ այնքան օրհնյալ է, որ Աստված իմ ու քո մեջ հավատք է ստեղծում։ Այն հավատքը կարա դու ինչ բան չես տեսնում, ոչ մի բան չես զգում, ժողովուրդ ջան։ Աստված ուզում է տեսնի քո մեջ հավատք մնացել է թե չէ։ Ուզում է տեսնի քո մեջ դու հավատում ես, որ Աստված քեզ հավատարիմ է, նա բոլորից հավատարիմ է, ժողովուրդ ջան։ Նա բոլորիցս ինքը հավատարիմ է մեր։ Ասում է դաժե դուք էլ թողակ, ասում է ես ձեզի չեմ թողում։ Աստված մինչև վերջ մեզի ուզում է պայի, օգնի, փրկի մեզ։ Այն մարդիկ, ովքեր դաժե հեռացել են Աստծուց, ժողովուրդ ջան, մենք տեսնում ենք, որ Աստծո ճանապարհ կա այդ տվյալ մարդկանց համար։ Աստված անդադ ուզում է օգնել։ Արմեն աղբեր ջան, ուզում եմ, բայց չեմ կարողանում։ Այսօր շատ մարդիկ, որոնք ընկել են հավատքից, ժողովուրդ ջան, ուզում են, բայց չեն կարողանում վերականգնվել։ Հիշում եմ մի հատ պես քարոզ լսեցի, երբ որ մի եղբայր երևի խմիչքի պատճառով այդպես փոքր չիկուշ կայլ այդպես ուտուր կայլ այդպես խմիչք երևի դանով խմել սկսել էր խմել եւ ինքն ընկել էր հավատքից։ Այնքան դժվար է ժողովուրդ ջան, այսօր որպես մարդկանց այդ աշխատանք ենք տանում, շփվում ենք։ Եվ որ նայում ես ինչ կա մարդ, արի պաշտամուկ երեսենք, այդ էլի մի քայլ տեղայլ ենք, արի նույնս կոսիրը դու ասուն դարձի, չես ենք, մեզ համար այնքան հեշտ է թվում։ Բայց այսօր մենք չենք տեսնում տվյալ մարդկանց մեջ ինչ պատերազմ է այդում։ Ինչու համար այսօր մարդը չի կրում նույնս վերականգնվել։ Այսօր շատ քիչ որ կարողանում են վերականգնվել։ Եվ այդ եղբայրը ասում է մենք շատ այցել ենք այդ եղբորը, շատ անգամ խոսում ենք եղբայր ջան, նույնս արի նույնս տիրոջ տունը, նույնս ապաշխարի, նույնս դարձի տիրոջը, զղջա։ Եվ չէր գալիս ժողովուրդ ջան։ Ասում է երբ որ մի օր երիտասարդներ եկան իրան այցելության, եւ երիտասարդը ինքը խորհուրդ տվավ, ասեց երիտասարդներ ջան, աշխատեք, հավատքից չլնեք։ Հիմա Աստծո նպատակը, որ այսօր ես ու դու հավատքից չլնենք, ժողովուրդ ջան, կարող է տգարանանք, կարող է թուլանանք, կա ինչ-որ բանի մեջ դու ընձև չլնես, սխալվես, միգուցե մեղանչես Տիրոջ առաջ։ Աստված ուզում է, որ դու չմնաս դրա մեջ, ժողովուրդ ջան։ Աստված ուզում է, որ դու նույնս դառնաս իրան։ Քանի դեռ ժամանակ, քանի դու չես պաղե, քանի այսօր դու չես սառե, ժողովուրդ ջան։ Այսօր մենք տեսնում ենք շատ անգամ մարդիկ, երբ որ նեղվում են, չէ, մենք էլ ենք եղել, ժողովուրդ ջան։ Էլ պաշտամունք չեմ գնա, ընչի։ Այս քուրիկից նեղեցա, այս եղբորից նեղեցա, ժողովուրդ ջան։ Այսօր մենք տեսնում ենք, որ երբ որ մենք նեղանում ենք ինչ-որ մեկից, քույրիկից կամ եղբորից, մեկ է տեսնում ես մեր ներսը դեմա դուրս գալու ասում։ Էլ պաշտամունքի չեմ էտա։ Եվ հիշում եմ, Եսայի մեջպես մի տեղ կա խոսք, ասում է, ես ձեր հայրերին ինչ անիրավություն արեցի, որ ինձ թողեցին։ Աստված ուզում ասա, ես քեզի ինչ եմ արել, որ դու ինձ ես թողում, այ մարդ, հայ այդ քույրիկը դու իմ տունս արի, ես քեզ այնտեղ սպասում եմ։ Այնտեղ ուզում եմ, որ դու գաս, որ ես քեզ գրգեմ, սիրեմ։ Ժողովուրդ ջան, մենք այսօր տեսնում ենք, որ ամիշ որ կատարվում է մեր կյանքի մեջ, չէ՞։ Նեղություններ, ասենք, նեղացնում են մեզի շատ անգամ կարող մեզի չայցել են եւ մեր ներսը նեղվում է, ժողովուրդ ջան։ Բայց Աստված ուզում է, որ մեզ հասկացնի, որ նա մեզ սիրում է, նա մեզ սպասում է ամեն օր, ժողովուրդ ջան։ Շատ անգամ մենք մարդկանց ասում ենք, գիտես ինչ կա, այդ պաշտամունքով մենք եղբայրները չեն որոշել, դա Աստծո դրված պայման է դրված։ Որ Տեր ասում է մեկտեղ հավաքվելը մի թողեք, բայց ասում է շատերը սովորության պես թողեցին, բայց մենք այդ ձեզի չենք քարոզում։ Ինչու՞ համար այսօր կարևորը պաշտամունքը, որ Տերը թողել է այսօր իմ ու քո կյանքի մեջ։ Այսօր դու առօրյա մնում ես քո տան մեջ, մարդիկ ասում են, դե եղբայր ջան, ես մեմ տունը, այն նույն Հիսուս չէ, տունս կպաշտեմ։ Ախր դու տունը չես կրա պաշտել։ Այնքան գործեր կթափեն, այնքան գործեր կկա, դու չես էլ հասնես, որ Տիրոջը պաշտես։ Այլեցի չպրծած մեկի միտք ակալում, բայց գործը, էսի մնաց, սաղ մնաց, ժողովուրդ ջան։ Երբ որ Տերը մի բան թողում է,
երկրի վրա, նա մեր օգտի համար է թողել ժողովուրդ ջան։ Եվ դա համար այսօր ինչ համար մարդ ենք, կարա մի պահ նեղվենք, ասենք դե պաշտամունք չեմ կնա, չէ՞։ Բայց Աստված ուզում է, որ մենք դրա մեջ չմնանք։ Ժողովուրդ ջան, մենք չմնանք այդ խոսքի մեջ։ Մենք Նոյից խնդրենք Տիրոջը, Տեր Աստված, դու ինձ օգնա։ Ես գնում եմ Նոյից քո տունը։ Ես գիտեմ, որ դու այնտեղ ես եւ ինձ սպասում ես, ժողովուրդ ջան։ Եվ իբր դու սկսում ես Նոյից գնալ, եւ դու սկսում ես Նոյից վերականգնվես, եւ դու սկսում ես Նոյից աճել։ Եվ քո հավատքը սկսում է Նոյից աճել, ժողովուրդ ջան։ Եվ մեկ է տեսնում ես նույն պարագան քո կյանքի մեջ Տերը թույլ տա, նույն ձևի քեզ նեղացնեն, մեկ է տեսնում ես քո ներսը չի նեղանում։ Փառք ես տալու Աստծուն, որ Աստված այդ ճանապարհի մեջ քեզ անցրեց, այդ ճանապարհի մեջ քեզ սովորացրեց, ժողովուրդ ջան։ Դա համար բաներ կա, որ մենք սովորում ենք։ Պարագա կարա մենք մի բանից նեղենանք, բայց երբ որ մենք նույնիսկ փնտրում ենք Տիրոջը, խնդրում ենք Տիրոջը, աղաղում ենք Տիրոջը, որ Տեր ջան, դու մեզ փոխա, մենք քո կարիքը շատ ունենք։ Ոնց որ նույն պարագան, որ Աստված թույլ է տալ, իմ կյանքի մեջ շատ եղել ժողովուրդ ջան, նույն պարագան, որ Տերը թույլ է տվել, տեսել եմ, մեր սիրտը չի նեղվում։ Ո Իսուս ջան, ոտքերդ համբյուրեմ, Տեր Իսուս ջան։ Այո, Տեր օգնա, որ իրա ոտքերը համբյուրենք, ժողովուրդ ջան, նա արժանի է փառքերի։ Այն Աստված, որ այսօր մեզ ինչ է ուզում, մեզ շատ է սիրում, սիրի ժողովուրդ ջան։ Այսօր շատ անգամ մարդիկ Աստծո սերը չեն հասկանում, չեն գնահատում, ժողովուրդ ջան։ Մենք շատ անգամ մեր մեղքերը ավելի մեծ ենք տեսնում, քան Աստծո սերը։ Այ եղբայր ջան, ես ինչ մեղք եմ գործում, ես ինչ մտքեր ա գալում, եղբայր ջան, ասում եմ, ումը չի գալում։ Քույրիկ ջան, եղբայր ջան, այդ որի միտ չի գալում։ Կարա մի եղբայր կանի ասա, եղբայր ջան, միտ չի գալում։ Կարա այդպես մի եղբայր անի, ժողովուրդ ջան, ոչ մեկը չի կրասի։ Որտեղ միտքը դա մերը չի։ Այդ միտքը դու ուզես, չուզես, քեզի գալու է, ժողովուրդ ջան։ Ինչու՞ համար, որտեղ քո մեջ կա պատերազմ, անօրեն կա։ Այսօր կա եւ մարդու միտք, եւ խավարի միտք, եւ Տիրոջ միտքը։ Հիմա եթե մի միտքը դու այսօր դու զանազանում ես, եթե մի միտքը բարի է, ասում է եղբորդ բարի կերա, եւ Սատանան այնպես բան չի ասա, չէ։ Հասկանում ես, որ Տիրոջից է։ Լավ բան է։ Տղա ջան, աղջիկ ջան, կարտա, աղոտա, արի պաշտամունքների։ Լավ վարմունք ունեցի, մենք հասկանում ենք դա Տիրոջից է, դա պարզ հասկանում արդեն մարդը դա Տիրոջից է այդ բարիքը։ Բայց եթե մի բանը քեզի դրտում է եւ ցույց է տալում քույրիկիդ մեղքը, եղբոր մեղքն է ցույց տալում, հələ մի հատ է նա, մի հատ էլ ինքը նույն շարունակում է, մի հատ մեծացնում է, մեկ է տեսնում ենք, մենք ունենում ենք մեր ներսի մեջ փոթորիկ։ Բայց Տերը ուզում է, որ մեզ օգնի, սիրելի ժողովուրդ ջան, օգնի այդ ամեն եղած դժվարությունների մեջ, որպեսզի մենք մեր Աստծուն պաշտենք, սիրելի ժողովուրդ ջան։ Համար թո Տիրոջ անունը փառավորվի, սիրելի ժողովուրդ ջան։ Ես ուզում եմ Հայտնության 3-րդ գլխի, ես չգիտեմ ինչ համար Տերը ստեղ ուղեց Տիրոջ խոսքը, միգուցե ոչ թե միգուցե, փառք Հիսուսին, որ նա ավելին է տեսնում, ժողովուրդ ջան։ Ես մի տարի որ դետայ մի հատ ռուս կար, այդպես ինժեներ էր, ասեց արից թե կողը Սոկոլ քաղաքների, որտեղ այրոպորտն է, ասեց արի դեղ կգամ պաշտամունքի, ասի լավ, ես նստել եմ ավտոբուս 50 քանի կիլոմետր է, դե արդեն Տիրոջ խոսքը պատրաստվել, դե ինչ պիտի խոսայի, քարոզեի, մեկ է զանգեց, ասեց էլ չեմ կրա գալի է, ընձիկ ներես, են խմած եմ, ես էլ մտածի սովորական խմած, տեսնում եմ խմածես, ոչինչ, արի նստելիս ենք, բայց չեմ կրա, դե արդեն նստել եմ ավտոբուս, նույնից հետ չեմ դառնա, չէ, վերջը, տեսա որ չէ, շատ ավոր է խմած, ես չպատկերացի, ասեց եթե գուզես արի այցել էլի, ասի խարաշո, եւ ավտոբուսի մեջ Տերը խոսքը փոխեց, թե ինչ պիտի քարոզեմ այնտեղ, ժողովուրդ ջան, հենց ավտոբուսի մեջ Տերը խոսքը փոխեց, տվավ իր ուզած համապատասխան խոսքը, մի պարագա որ մենք ուրիշ բան ենք պատասխանում, մեկ է տենում ես Տերը տանում է ուրիշ բանի, որտեղ նա պիտի կառավարի մեզ, Սուրբ Հոգին, որտեղ մենք դա էլ աղոթում ենք, Տեր Աստված, ինչ ունես խոսելու քո ժողովրդի հետ։ Երբ որ մենք աղոթում ենք եւ նաեւ դուք եք աղոթում, Տեր օրհնի բոլոր ձեզի ժողովուրդ ջան, ձեր ընտանիքները օրհնի, առատապես օրհնի, ձեր տան բոլոր անդամներին օրհնի,
սիրելի ժողովուրդ ջան, եւ Տեր օրհնե իր բոլոր ժողովուրդը այս վերջին օրերի մեջ։ Եվ դա համար Տերը ինչ է ուզում, որ այսօր շատ կարևոր է մեր մեջի հավատքը ամուր մնա։ Եվ երբ որ մենք իմանում ենք ճշմարտությունը, մենք արդեն հասկանում ենք եւ զանազանում ենք։ Եվ այսօր մենք շատ անգամ մտքերի մեջ սկսում ենք այդ միտքը զանազանել եւ շատ անգամ մտքերի դեմ չենք էլ կռվում։ Շատ անգամ մարդը գնում է մտքի դեմ կռվում է։ Ասում եմ, այ մարդ այդ միտքի պատերազմը քոնը չի, ինչ ես կռվում։ Եթե կռվար դու կպատերազմե, դու կպարտվես։ Տեր ասում է, չես մտի այդ պատերազմի մեջ, ախր դի քոնը չի, դա իմն է։ Քո կողմը, որ դրան բանատեղ չես էլ դնում, ժողովուրդ ջան։ Ուշադրություն չես դա, ոչ էլ կրկնում ես, ասում եմ քույրիկ ջան, այդս միտքը մի կրկնա նույնս։ Եղբայրան ասպես միտք ասում, այ մարդ դա էլ մի էլ կրկնա։ Դու արդեն հասկանում ես դա Աստծուց չի։ Էլ ինչու՞ մարդ վերստում դնում այդ միտքը, չէ՞։ Այ որ դու սկսում ես վերցնես դրել եւ սկսում ես իր մտքի հետ ինքը գույց սկսում է խաղալ։ Ահա, մի հատ ուրիշ միտք է գալում։ Մինչև այդ միտքը պրծնում է, դու հաջորդի հետևից ես գնում։ Մեկ է տենում ես, դու արդեն վնասվել ես։ Դու արդեն հոգեվորապես վնասում են այսօր շատերը ժողովուրդ ջան։ Դամար Տերը բոլորս էլ օրհնի, սիրասո ժողովուրդ ջան։ Այսօր Տերը ուզում է մեզ տա զանազանության հոգի, որ մենք զանազանենք չարն ու բարին։ Ես հավատում եմ, դուք կարաք զանազանեք։ Դա պարզ Տիրոջ խոսքի ավետարանն է։ Պարզ մենք տեսնում ենք որն է բարին, որն է չարը, ժողովուրդ ջան։ Եվ դամար Տերը օգնի շատ անգամ, որ այսօր միտքը գալում, ասում եմ, քույրիկ ջան, էդի քո միտքը չի։ Մի լսա այդ մտքին։ Եթե մի միտքը քեզ ասում է, էլ չետաս պաշտամուկի, ասում եմ, իրան հագարակ արա։ Հագարակ արա, որպես իր գլուխը ջարդես, տրորես, ասում է դու պիտի օծերի վրա քայլես։ Դի տրորես իրան։ Եվ ո՞ց տրորես, եթե դու իրան լսում ես, իր ասածը կատարում ես, այսինքն դու մտածում ես դա դու ես, բայց դու չես դա։ Այդ միտքն է քեզ խաբում, որ դու ունես այդ մտքի դեպից եւ իրան լսում եք շատ անգամ ժողովուրդ ջան։ Եվ դա մարդեր ինչ ասում։ Հայտնության 3-րդ գլխի 10 խոսքից կարտամ ժողովուրդ ջան։ Հայտնություն 3-րդ գլուխ, ես ինչա մարդերը բերեց տեղ հասցրեց այս խոսքը։ Թող իրանունը փառավորվի ժողովուրդ ջան։ Հայտնություն 3-րդ գլխի 10 խոսքը ասում է, որովհետև իմ համբերության խոսքս պահեցիր, ես ալ քեզ պիտի պահեմ փորձության ժամանակ, որ պատրաստ է գալու բոլոր աշխարհի վրա, երկրի վրա բնակողները փորձելու համար։ Ասում է, երբ որ դու իմ խոսքը պահեցիր համբերության, դες ասված ինչ ենք, մենք այնական խոսեցինք համբերության վրա։ Սա շատ կարևոր է, որ մենք ունենում ենք համբերություն։ Սա շատ կարևոր բան է, որ այսօր շատ անգամ մենք տեսնում ենք թե մեր տան անդամների մեջ, թե դրսում, շատ անգամ տեսնում ենք մեր համբերությունը չի բերում, չի պանում։ Ինչու՞ համար չենք կրմապանենք, որտեղ մենք մտածում ենք, որ մեղավորը ես չեմ, չէ՞։ Մեղավորը ինքն է։ Շատ անգամ որ մենք տեսնում ենք այդ կռիվը կա, ասում է իմ շերեփն է, ասում եմ այ քուրիկ ջան, շերեփը քոնը ո՞րն է։ Փոխանակ օգնես, երիտասարդ են, իրանք աճեն հավատքի կյանքի մեջ, այն մարդ էլ է շերեփը գնալ քեզի։ Հո շերեփը մեզ երկինք չի տանելու ժողովուրդ ջան։ Այսօր ինչ համար ենք մենք տեսնում, որ այսօր այնական մենք ասենք, եթե մեր ներսը չի ցավում մեր տան անդամների վրա աղոթքի համար, որ դու աղոթես, տեղեր կա կարողա պետք է դու խոնարհվես։ Հիշում եմ մի հատպես վկայություն կար մի քույրիկի։ Երբ որ այս քույրիկի հարսը, այդ Յովայի վկա որ ասում են, այդ անց էր, դե Յովա վկայ Եվ սմանտա տան մեջ կռիվ էր սարկում։ Երբ որ եղբայր քույրիկները այցելում են իրանց տունը, եւ սմային կանտատ կռիվ էր սարկում այդ տան մեջ, բայց ասում է կիսուրիցենը մի հատ չի ելնում ժողովուրդ ջան։ Այ այցև կիսուրի ոտքերը դաժե լվան։ Եվ թեկուս կերսարի, այսօր ես կերսար եմ, ժողովուրդ ջան, ես էլ եմ ինձ ուշադիր դարձնում։ Ասում է, երբ որ եղբայր քույրիկները ինքը ճամփու է դնում, ասում էր ներեք էլ ինձ ոչինչ էլ իսենք։ Ասում էր ոչինչ քույրիկ ջան, մենք հասկանում ենք։ Այո, մենք էլ ենք հասկանում, ժողովուրդ ջան։ Դա համար մենք ասում ենք այնական խոսանք, մենք ուզում ենք, որ բոլոր մարդիկ փոխվեն, բայց Տերը ասում է, բա դու ե պետք է փոխվես, դու ունես համբերություն համբերելու։ Բաներ կա, որ Տերը թույլ է տալու, որ մենք տեսնենք, որ այո, մեր մեջ համբերություն չկա։ Մենք դրա կարիք ունենք, ժողովուրդ ջան։ Ես շատ անգամ, որ ես
դժվարություններ տան մեջ, անտատ գալում են կռիվ դավի, բայց այդ կիսուրը աղոտում էր լացով ու համբերում էր։ Բերնից մի խոսք դուրս չէր գալում Ժողովուրդ ջան։ Հետաքրքիր է, երբ որ այս հարսը իր մոր կողմից մի վատ բան է տեսնում, եւ մերն էլ են վգաներից, գալում է իր կիսրոջը, ասում է մամա կներես ինձի, ես էլ եմ գալում քեզ հետ ձեր պաշտամունքին։ Ժողովուրդ ջան, երբ որ իմ խոսքը պայում ես համբերության, ես եմ լի քեզի պայեմ։ Հիմա մենք որ տեսնում ենք, չես ենք վերջը կիսուր հարց հարաբերություն կար, բայց երբ որ ես պահեց խոնարհվավ Տիրոջ առջև, այդ քո լույսը բդի երևա, այդ լույսը բդի ծագի մյուսի մեջ, Ժողովուրդ ջան։ Իմ կյանքի մեջ շատ անգամ եմ տեսել, երբ որ ես համբերել եմ, տվյալ մարդկանց ասված փոխել է, Ժողովուրդ ջան։ Կարող է պարագան մեզի թվում է սատանես այն մարդ, հələ դու պարտվար, ոնց թե մի բան էլ դու ասա ինչ կյանի։ Չէ, Աստված մեզի պես չի սովորացնում Ժողովուրդ ջան։ Եթե մեր Տեր Հիսուսը տերերի Տերը համբերեց մեզի համբերեց, Ժողովուրդ ջան։ Եվ մեզի ոչ մեկիս կոբալներով չծեծեց։ Այսօր դեք իշքան ենք մենք Տիրոջը ցավացնում, նեղացնում, անհանգաճություն ենք, չենք լսում մեր Տիրոջը, գիտես իշքան։ Եթե ամեն մեկս մեր կյանքի մեջ սկսենք փորձել ու տեսնենք ու ստուգենք մեզի, մենք կտեսնենք, որ որքան ենք մենք ցավացնում մեր Աստծուն։ Բայց Աստված մեզի համբերում է։ Եթե Տերերի Տերը մեզ համբերում է, բա մենք մեղավորներս ենք, ինչի՞ չկարանք ես իմ քրոջ ու եղբորս համբերեմ, չես։ Մենք էլ իրանցից լավը չենք, Ժողովուրդ ջան։ Մենք այդ մարդկանցից լավը չենք։ Եթե Աստված այս աշխարհի վադեին անտրե, մենք է տեսնում ենք, որ այսինքն մենք այդ մարդկանցից ավելի վատ ենք եղել, Ժողովուրդ ջան, որ Տերը մեզ ընտրեց։ Այո, երբ որ մարդու մեջ բացվում է մեղքի գիտակցությունը, Ժողովուրդ ջան, ես եմ ված որ նոր է եսենք, հələ չէ դու նոր լսում ես ասող, ինձ որ ասում են մեղավորես, ասում են մեղավոր եմ, պապրոզ եմ ծխում։ Ես դքան եմ հասկանում, Ժողովուրդ ջան։ Բայց երբ որ Տեր Հիսուսը այցելեց 97 թվին, ես հասկացա, որ թե պապրոզ ենք ծխում, վայ մենք ծնվել ենք մեղավոր մեր ծնողներից, մայրերից, Ժողովուրդ ջան։ Մենք մեղավոր ծնվել ենք եւ դամար բոլոր երեխեք, որ գալում են երկրի վրա, բոլորն են կարիք ունեն Քրիստոսի, Ժողովուրդ ջան։ Երբ որ մենք սկսում ենք արդեն զանազանենք մեր մեղքերը, մենք տեսնում ենք, որ այո, Տեր Աստված, ես ես բոլորի մեղավորը ես եմ։ Սա հավատք է։ Երբ որ դու տեսնում ես քեզ ավելին, քան թե քո դիմացին, Ժողովուրդ ջան։ Եվ դամար ինչ ասում Տերս, որովհետեւ իմ համբերության խոսքը պայեցիր, ես ալ քեզ պիտի պայեմ փորձության ժամանակ։ Տեսնում ես փորձության ժամանակ, երբ որ դու համբերում ես, Տերս ես եմ դի քեզի պայեմ, որ գալու է ամբողջ աշխարհի վրա, Ժողովուրդ ջան։ Մենք դե գիտենք ինչեր կկա երկրի վրա, Ժողովուրդ ջան։ Մենք այսօր տեսնում ենք, որ մուսուլման երկրում այնտեղ քրիստոնյա դառնալը այդքան հեշտ չէ։ Այդ այսօր մենք ենք ասում, կուզենամ կետամ պարտում չեմ ուզում, բայց այնտեղ կյանքի հարց է։ Այնտեղ իմացան, որ դու քրիստոնյա ես, քեզ գիտես, որ քեզի մա է սպասում, Ժողովուրդ ջան։ Հələ մեզի ոչ մեկը ոչ հալածում է, ոչ է թթու խոսք են ասում։ Հələ դուք մի հատ նայեք, ձեզ ով է թթու խոսք ասել, ոչ մեկը ձեզի վատ բան չի ասել հավատքի կյանքի մեջ։ Ընդհանրապես այս մարդիկ, որ տեսնում են հավատքի կյանքի մեջ, երբ որ մենք ունում ենք Տիրոջի շնորհք, սեր, խաղաղություն, այս մարդիկ տեսնում են այն մոտ, այս մարդիկ բարի մարդիկ են։ Որտեղ այս մարդիկ բարին են տեսնում իմ քո կյանքի մեջ, այն հին մարդը չես դու արդեն փոխված ես։ Բայց այն երկրում, որտեղ մուսուլման երկրում Ժողովուրդ, այնտեղ մարդկանց սպանում են հավատքի համար։ Բայց տեսնում ենք, որ մարդիկ չեն վախենում, մնում են հավատքի մեջ, ընդունում են Տիրոջը եւ գնում են երկինք, Ժողովուրդ։ Դամար Տերը բոլորս էլ օրհնի, դամասմա, որտեղ իմ համբերության խոսքը պայեցիր, ես ալ քեզ պիտի պայեմ փորձության ժամանակ, որ պատրաստ է գալու բոլոր աշխարհի վրա երկրի երեսը բնակողները փորձելու համար։ Պարզ ավետարանա, Ժողովուրդ ջան։ Գալու է ասում երկրի վրա բոլոր մարդկանց փորձելու համար։ Եվ այսօր մենք տեսնում ենք, այսօր ամեն մարդիկ անցնում են այս ճանապարհի մեջ փորձության։
Եվ 11 խոսքը սմա, ահա ես շուտով պիտի գամ, ունեցածդ ամուր բռնե, որպեսզի մեկը չառնե քո պսակը։ Ասում է ես շուտով գալու եմ։ Այսօր կարա շատ մարդիկ մտածեն, եղբայրան, ես գիտես, ես քանի տարիներ նույնն են ասում, շուտով գալիս եմ։ Այո, Տերը շուտով գալիս է։ Մենք էծև ենք հավատում, ինչ համար, որտեղ մենք չգիտենք Տիրոջ գալստյան օրը։ Մարդը ամեն օր սպասում է Տիրոջը։ Մենք բոլորը սպասում ենք մեր Տիրոջ գալը, որտեղ մենք չգիտենք հիմա կգա, որ ժամին կգա։ Դա համար ասում է շուտով գալիս եմ։ Դա համար ասում է ունեցածդ ամուր պայի։ Միգուցե քո հավատքը մի քիչ փոքր է կամ մի քիչ մեծ է։ Դու ես տեսնում քո մեջի հավատքը։ Ասված մա այն որ դու կա, ամուր պայա, որ դա էլ չկողնան քո մեջից։ Այսինքն մենք տեսնում ենք, որ գողը գալու է գողանալու համար։ Նա քեզ հուսահատեցնում է, երբ որ հաջողությունը հասնում, մեջի թեթավակը մի քիչ կողնում է։ Հետո գալու է մի հատ ուրիշ ծևի է գալու։ Էլի անուեց հուսացնում, այ մարդ մեկը տենում ես ասված քեզի չի լսում։ Էլն չես աղոթում։ Եվ շատ մարդիկ ընդունում են, ըհը, մեկ չել կողծավ հավատքից։ Եվ տեսնում եք, այս մարդը կամացի սպաքսում է, Ժողովուրդ ջան, բայց ասված մա այն որ դու ունես հավատքդ, ամուր պայա, ամուր պայա։ Այդ ամուր պայելը, որ դու հավատում ես քո հորը, որ ասված քեզ շատ է սիրում, նա իր կյանքը դրել է քո համար, Ժողովուրդ ջան։ Ասված ոչ թե մենակ լեզվով ասեց, նա նաև իր գործը ցույց տվավ։ Նա եկավ երկրի վրա, մարդու մարմին հագավ, մարդ դառավ, եւ վերցրեց իմ ու քո մեղքերը եւ կամեց խաչի վրա, եւ տարավ այդ ամեն տառապանքը իմ ու քո տեղը, որպեսզի մենք այսօր ապրենք Աստծուն փառավորելով, Ժողովուրդ ջան։ Համար Տերը բոլորս էլ օրհնի, սիրասո Ժողովուրդ ջան։ Տերը օգնի, որ այսօր դու քո մեջի հավատքը չթուլացնես, այ ամուր պայես, ավելի պետք է փառավորես Աստծուն, ավելի պաշտես, Ժողովուրդ ջան։ Այդ եմ ասում, մենք բոլորս անցնում ենք այս ճանապարհի մեջ։ Մենք բոլորս անցնում ենք նեղություններ, դժվարություններ, բայց Տերը ինձ ու քեզ անցկացնում է եւ այդ հավատքը Տերը ավելի ամրացնում։ Եվ ինքը տեսնում ես, որ օրեցօր քո հավատքը Տերը զորացնում է։ Համար Տերը բոլորս էլ օրհնի, Ժողովուրդ ջան, եւ 20 խոսքը ինչ ասում, «Սմա ես դուռը կայներ եմ ու կզարնեմ։ Եթե մեկը իմ ձայնը լսե ու դուռը բանա, անոր քով պիտի մտնեմ ու անոր հետ ընթրիք պիտի ենեմ, անալ ինձ հետ։ Սմա ես դուռը կայներ եմ ու կզարնեմ։ Եվ մեկը եթե իմ ձայնը լսե ու դուռը բանա, անոր քով պիտի մտնեմ, անոր հետ ընթրիք պիտի ենեմ», Ժողովուրդ ջան։ Համար Տերը օրհնի բոլորս ես իր Ժողովուրդ ջան։ Տերը ասում է, ես հիմա քո սրտի մոտ կանգնած եմ, թագում է։ Նա ուզում է, որ մեր կյանքի մեջ բերա լուսավորություն, բերա հավատք, բերա ավելի կյանք իմ ու քո մեջ, Ժողովուրդ ջան, հավատարիմ Աստծո խոսքի համար։ Համար Տերը բոլորս էլ օրհնի, սիրելի Ժողովուրդ ջան, Տերը օգնական եղնի, որ այն հավատքը, որ Աստված մեզ տվել է, ամուր պայենք, Ժողովուրդ ջան։ Եվ Տերը կամացից քեզ կաճեցնի։ Աստված ոչ թե ուզում է մեր մեջի հավատքը պակսի, այլ Տերը ուզում է, որ մեր մեջի հավատքը ավելն է, Ժողովուրդ ջան։ Եվ այդ համար մեզ ամեն մեկը ճանապարհ է, երբ որ մենք գիտենք, որ մեր հայրը զորավոր Աստված է, նա քեզ սոված չի թողի, նա քեզ փորձության ժամանակ մենակ չի թողում, Ժողովուրդ ջան։ Համար շատ անգամ, որ մենք անցնում ենք ճանապարհ, նեղություն, չէ՞, մենք այնական խոսած ենք, մենք մտածում ենք այն մարդ, մենք մենակ անցնում ենք այս նեղության ճամփեն, փորձության ճամփեն, դու մենակ չես կրանցնի, ոչ մեկը չեն կրա, Ժողովուրդ ջան։ Աստված մեր ձեռքը բռնա ստանում է։ Այն խաչի ճամփեն, որ ինձ ու քեզ դրած է, նա քեզ օգնում է, որ դու կարողանաս այդ ճամփեն անցնել, Ժողովուրդ ջան։ Համար Տերը թող փառավորվի բոլորիս կյանքի մեջ, Տերը օգնի ինձ ու քեզ, որ մենք այս ճամփեն, որ անցնում ենք, սիրելի Ժողովուրդ ջան, անցնենք Տիրոջը հավատարիմ լինելով եւ Տիրոջ խոսքին հավատարիմ մնալով։ Համար, երբ որ ես կարտացի Ղուկասի 23-ի, Ժողովուրդ ջան, մի տեղն է մի տեղը գրում։ Ղուկաս ավետարան 23 գլուխ 26 խոսքը։
4 ավետարանի մեջ գրում է, բայց այս մի տեղը, որ Տերը ուշադրություն դարձրեց ընձես խոսքի վրա, ժողովուրդ ջան։ Դամարս նու կարեսոր ավետանը կարդում ես շատ տարիներ ես կարդում վերջը քարոզը լսում, մեկ է տենում ես Տիրոջ հոգին քեզի բացում է, նայա բացում քեզի։ Դու կարդում ես եւ Տերը բացում է ինչ-որ պետք է քեզ հասկացնում է, ժողովուրդ ջան։ Որպեսզի մեր մեջի հավատքը ամրանա, ամուր մնա մեր մեջի հավատքը, որ այսօր դու հավատում ենք, որ մենք մենակ չենք մեր նեղությունների մեջ։ Նա ինձ ու քեզ օգնում է, ժողովուրդ ջան։ Ղուկաս ավետարանի 23-26 խոսքը տենանք ուշադիր լսենք ինչ է ասում ժողովուրդ ջան։ Տենանք Տիրոջ խոսք ինչ ունի ինձ ու քեզ սովորացնելու։ Ասում է, երբ զանիկա կտանեին, երբ որ խաչը դրին Տիրոջ ուսին, որպեսզի լրիվ չկարտանք, ժողովուրդ ջան։ Եվ սմա զանիկա կտանեին, Սիմոն Կիպրյանացի սված մեկը բռնեցին, որ արտին կգար եւ խաչը անոր վրա դրին։ Ասում է, երբ որ Սիմոն Կիպրյանը դաշտից տուն էր գալու, ասում է իրան բռնեցին եւ խաչը դրին իր ուսին։ Տեր այդ խաչը մենք պետք է տանենք, ժողովուրդ ջան։ Այդ խաչը, որ տվել է ինձ ու քեզ, մենք պետք է տանենք։ Դամար այսօր ամեն մեկս ունենք անցնելու այդ ճանապարհը, խաչի ճամփեն ունենք անցնելու։ Որ արդեն գուկար եւ խաչ անոր վրա դրեցին, որպեսզի Հիսուսի ետևեն տանի։ Ժողովուրդ ջան, երբ որ կարդես խոսքը, մեկ է Տերը հասկացես, որ ուշադիր լսեք, ժողովուրդ ասում է, բռնեցին ու արտեն ու գուկար եւ խաչ անոր վրա դրին, որպեսզի Հիսուսի ետևեն տաներ։ Բարձ, որ Տերը բացեց, այսինքն այն խաչը, որ դրած է, մենք Հիսուսի ետևից հետում ենք, ժողովուրդ ջան։ Էլ եմ ասում, կարա մարդ իր նեղության մեջ, իր դժվարության մեջ, ինքը մտածա, որ այ մարդ, էս իմ փորձունը եղել է, որ մենք պարագա կա, որ մենք անցնում ենք այս ճանապարհը, այդ դժվարություն, երբ որ մեզի մխի տարում ես, եղբայրան դու մեր տեղն ինչ կլներ, չես ենք, վերջը մարդ ենք, չես ենք, ինչ պետք է ներսենք, այդ եղբայրն ունի իր փորձունը, քույրիկն էլ իր ընտասն ասնում, չէ ժողովուրդ ջան։ Այսինքն, երբ որ մարդ իր խաչի ճամփեն ասում է, ինքը մտածում է իր խաչը սաղից ծանրը իմն է, իրանցը սաղին թեթև է։ Միգուցե քոն ավելի թեթև է, քան թե մյուսինը, որտեղ մենք չենք տեսնում այդ մյուսերը ինչ տեւի ճանապարհ են ասում, ժողովուրդ ջան։ Հիմի ասված իշքան որ դու կարողություն ունես, այդքան քեզի տանելու է։ Երբեք ասված քու կարողություն ավեր չի տանում, որ դու չկրանաս տանես, ժողովուրդ ջան։ Ասված եթե տալու է քեզ մի ճամփա, որ դու անցնես, ասված գիտա, որ դու դա կրաս անցնես, եւ ես էլ կրամ անցնեմ։ Եթե մենք չենք կրում անցնենք, ուրեմն մենք չենք ուզում, մենք վախենում ենք, մենք թուլանում ենք, ժողովուրդ ջան։ Բայց հավատքը նա ինձ ու քեզ օգնում է, որ մենք ինչ անենք, մենք աղոթենք, աղոթք անենք, որպեսզի ասված ընթառաշ կա, ժողովուրդ ջան։ Եվ մենք այսօր տեսնում ենք, այսօր մենք որ այդ ճամփեն, որ անցնում ենք խաչի ճանապարհը, ժողովուրդ ջան, այո, Տերը մեզ օգնում է։ Երբ որ դու անցնում ես այդ ճանապարհը, Տիրոջմով, ետքը սկսում ես ուրախանաս, որ Տեր ասված, այ քեզ հրաշք։ Ես չի պատկերացնում, որ ես մի դուռ կբացվեր օգնության։ Ես չի պատկերացնում, որ ես հարցի լուծումը կկար։ Շատ անգամ մենք մտածում ենք, որ ես հարցին լուծում չկա։ Սան ես մի պրոբլեմ, անես մի դժվարություն, սան էլ լուծում չկա։ Բայց Տեր ասում է ամեն ինչի լուծում կա։ Հիվանդության էլ լուծում կա, ժողովուրդ ջան։ Այն հիվանդությունը, որ երբ որ կարаш ամբողջ աշխարհը կանգնի, բժիշկները ասեն այ մարդ էլ քեզի բժշկություն չկա, փրկություն չկա։ Ասված մա ես կարամ քեզ բժշկեմ։ Ասված կարա, ժողովուրդ ջան։ Մենք այսօր այնքան հրաշքներ ենք տեսել, լսել ենք, ժողովուրդ ջան, չէ՞։ Այսօր կարա շատ մարդիկ զարմանան, շատ մարդիկ կարա չհավատան։ Մերել հարությունը առնի, այ մարդ հեքիաթ եք պատմում։ Մենք հեքիաթ չենք պատմում։ Մենք հավատում ենք Տիրոջը։ Ժողովուրդ ջան։ Դամար ասված մի գործ անում, որպեսզի մարդկանց խելքի բաներ չնի, ժողովուրդ ջան։ Երբ որ գնաց Խազարոսին բժշկելու համար, կենտանասը, արդեն 4 օր անցել էր։ Չէ՞։ Հիշում եմ մի հատ պես վգայություն կար, Սիլասո ժողովուրդ ջան, Կիտայում եւ թե ճապը թե որտեղ։ Երբ որ ես կին ընդունում է հավատքը քրիստոնեությունը,
Եթե ես շուտ եմ լսե, դե իրանց հավատք ուրիշ է անում, ես պրոս չեմ իշում ինչ ազգեր եւ շատ շուտ է լսե։ Եվ հեր ու տղա ասում են, եթե չդարար, այդ Հիսուսին դու հանգարտ նույն սկսես պաշտես, մենք քեզի կմորտենք եւ կդոր կանենք։ Այդ է վախցնում են։ Հələ մեզ չեն էլ վախցրել, մենք արդեն շատ անգամ տգարանում ենք ժողովուրդը։ Եվ այս քույրիկը, երբ որ ինքն ընդունում է Տիրոջը, նա Տիրոջ համը տեսել է եւ ազատագրությունն է տեսել, նա տեսել է, որ նա ազատվել էր ամեղքից։ Այս կինը չի վախենում։ Այս կինը դավանում է նույնիսկ Տիրոջը, Հիսուսին։ Եվ շատ անգամ Աստված մի ողորմություն անում, չեսենք, ասենք, եթե նոր էտար Ղազարոսը մեռածյաներ, հենց նոր կարա մտան համար տեսա, կոմայի մեջա դուրս կգա։ Ասին Տեր ախր հոդած է դու լսում ես բժշկես, հոդած արդեն, հոդելա։ Այո, Աստված անհնարին անում բոլոր մարդկանց կյանքի մեջ, որ այս մարդիկ հասկանան, որ Աստված կարա անի։ Եվ հեր ու տղա այս կնոջը մորտում են, քույրիկին, ժողովուրդ ջան, կդոր են անում։ Եվ շարում են դագաղը մեջ, որպեսզի թաղեն։ Եվ այդ տարածքում եղբայր է լինում։ Տեր ասում է գնա, այդեղ ասա, մտի հենց այդեղ, ասա, որ ես իմ աղջկան պետք է կենտանացնեմ։ Այս եղբայրը վատ ազգում։ Ասում այ Տեր Աստված ջան, ախր եթե սովորական մահացած են, ուրիշ բան, կետայի կասե, բայց մա ախր դրանք կդոր ես ո՞ց է տա մասեմ էլի, ժողովուրդ ջան։ Այսպես մենք տեսնում ենք, որ այսօր մարդը նայում է իր եղած հավատքի չափը։ Բայց Տեր ասում է ես եմ անողը, ժողովուրդ ջան։ Ասում է գնա, ասա ես եմ քեզ ասում, ժողովուրդ ջան։ Համար Աստված մի բան անում, որպեսզի մեր գաղափարներին անհասկանալի է, որ կդոր երած մարդուն Տերը բժշկի, ժողովուրդ ջան։ Դա սովորական մեռել չէր մի օրվա։ Եվ այդ եղբայրը համաձայնվում է, որտեվ Տերը հասկացնում է, որ գնա տղա ջան, ես եմ քեզ ասում։ Եվ այս եղբայրը մտնում է այդտեղ, որտեղ ժողովուրդը սաղ նստած են, ժողովուրդ ջան։ Դա էլ համարձակություն է, չեսենք, կարա միտքան ճամպի մեջ հետա մի ենքան ճամպին մտքեր գալասկյանի, չեսենք, այն մարտելը, հետ տարյան մարտելը, հետի կարա քեզանից չէ այդ միտքը կամ քեզանից էր լվկանի, չեսենք, մենք չենք մարդու մեջ իշկան մտքեր ասում, չէ, երբ որ մենք այս ճամպեն փորձուն անցնում ենք, չէ, որ մենք ամեն մեկս տեսնում ենք, իշկան մտքեր է գալում, իշկան ուզում որ քո մեջի հավատքը կանգնեցնա, այն մարդ կայնի, հələ դու երետում ես, հələ քայլում ես, կայնի, Տեր ասում է, գնա տղա ջան, ես քեզի հետ եմ, ժողովուրդ ջան։ Եվ օրհնյալ է Տիրոջ անունը, երբ որ եղբայրը մտնում է այդտեղ, որտեղ դագաղը դրած, այդ քույրիկը պես կդոր, դագաղը մեջ շարել էին, եւ այդ բոլոր հարազատները նստած են, եւ ես եղբոր շրտուն հետերը վերցնում, ասում է ես իմ աղջկան պետք է հարություն տամ։ Եվ այդ քույրիկը ելում կայնում է, ժողովուրդ ջան։ Այդ մարդներ, տղեներ շատեր ապաշխարում են։ Դամար Աստված իմ ու քո կյանքի մեջ մի հարց է լուծում, որը դու նայում ես աննարին ասա։ Բայց Աստված անում է իմ ու քո կյանքի մեջ, ժողովուրդ ջան։ Դամար Տերը բոլորս էլ օգնի, սիրելի ժողովուրդ ջան։ Տերը օրհնի, որպեսզի մեր մեջի հավատքը աճի, այն որ Տերը դրել է իմ ու քո մեջ հավատք, կարա այսօր դու ուզում ես քո հավատքը ավելի մեծանա։ Շատ անգամ մենք ուզում ենք, որ մեր հավատքը միանգամից աճի։ Միանգամից դառնամ 10-րդ 10 անգամեսին, որ դա համարսարաններ չէ, ժողովուրդ ջան։ Աստված իշքան քեզի կատ կամ պետք է աճեցնի, կամ ացից նա քեզ պետք է աճեցնի եւ սովորացնի, որ դու քո այն հավատքից էլ բան սովորես, աճածից բան սովորես։ Համար այսօր ամեն մեկը որ անցնում եք մի ճանապարհ, ամեն մի ճամփի վրա դու մի բան սովորում ես Աստծուց, մի բան գնահատում ես Աստծո արածը քո կյանքի մեջ, ժողովուրդ ջան։ Համար Տերը ինձ էլ, քեզ էլ, բոլորս էլ օրհնի եւ իր սուրբ ժողովուրդ օրհնի, ասում է շուտով գալիս եմ։ Ունեցածդ ամուր պայա։ Ամուր պային, ժողովուրդ ջան, այն հավատքը, որ դրել իմ ու քո մեջ, այն հավատքը, որ մեզ տանելու է հավիտենություն, Աստծո հետ ապրելու երկնքում, ժողովուրդ ջան։ Այո, այսօր ամեն մեկի ժամանակ է գնալու այս երկրի վրա։ Ամեն մեկին Տերը ժամանակ է տվել։ Երբ որ Տիրոջ հրամանն եկա, որ դուրս գա մարմնից, ուրեմն մենք պետք է դուրս գանք, էլ չենք կրան դեպ, ասենք չէ, պետք է մնանք, չէ։
Հրաման եկավ, մարմինը մնում է երկրի վրա, հոգին դուրս է գալու մարմնից, ժողովուրդ ջան։ Դամար Տերը բոլորս էլ օգնի, որ երբ որ մեր հոգին դուրս գա մեր մարմնից, հայտնվենք Տիրոջ հետ եւ ապրենք Տիրոջ հետ, ժողովուրդ ջան։ Որտեղ մեկ ասում եմ հիմա եթե Հիսուսը գա, մի հատ նայա քեզ, դու փրկված ես թե չէ։ Շատ մարդիկ ասում են չէ, եղբայր ջան, չենք փրկված։ Ինչո՞ւ որ չես փրկված, որտեղ դու նայում ես քո վիճակին, քո դժվարությանը, ժողովուրդ ջան։ Բայց Աստված ուզում է, որ քո եղած վիճակի մեջ դու նայես Տիրոջը տեսնես, որ Տերը քեզ կարա պատրաստի եւ տանի երկինք, ժողովուրդ ջան։ Եվ թո Տիրոջ անունը փառավորվի, կանով վերջացնենք, սիրասո ժողովուրդ ջան։ Ես չգիտեմ ինչու համար Տերը բերեց այս խոսք, ես ուրիշ խոսք է ուզում խոսենք, կիսվենք, բայց Տերը բերեց հավատքի պահելու վրա, որ մենք մեր հավատները